Ինչպես եւ խոստացել եմ, մենք ուղիղ եթերում ենք, իմ հյուրն է Անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագորյանը, բացես պարոն Իսագորյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, մենք անցած շաբաթ հանդիպեցինք եւ թեման չասեմ, բայց թեմաներից մեկը Սամվել Բաբայանի հայտարարությունն էր, որ դուք այնքան հզոր մարդ եք, կարողացել եք փակել Սամվել Բաբայանի ճանապարհները դեպի Ռուսաստան, դուք արձագանքեցիք այդ հայտարարությանը, ես չգիտեմ, ինչքան հայտնի է, դեռ չեմ բացել։ Դուք ինչ-որ ինֆորմացիա ունեք, բացեք, թե փակեք, թե դες բացարձակ չի հետաքրքրում Սամվել Բաբայանը կգնա Ռուսաստան, չի գնա Ռուսաստան, եւ ակնհայտ էր, որ այս ամենը կատարվում է նրա համար, որ փորձում է ռևերանսներ դեպի Ռուսաստան, մամուլում, որտեղ հրապարակում եղավ, որ պարոն Բաբայանը ուզում է դառնալ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար։ Գիտեք, ցավալի է, երբ պետական բարձրաստիճան պաշտոնյաներին ինչ որ բան ասում ես, իրանք ոչ թե դա փորձում են ճշտել այն աղբյուրից, որտեղից կարող են հստակ պատասխանել, այլ լսում են կոնկրետ այն մարդկանց, ում վերաբերյալ, ասենք, տվյալ խոսակցությունները տարածում են։ Եթե հիշում եք, Արցախում ընտրությունների նախաշեմին նախագահական պարզ ասվեց, որ 2 հոգու մուտք 10 տարով սահմանափակվել է Սամվել Բաբայանինն է եւ ուրեմն Մաս Իսմայելյանինը։ Ցավում եմ, որ այն ժամանակ իշխանությունները չանսացին մեր ասածներին, ես նույնիսկ ասեցի հասցեն, որտեղից կարող են ճշտել, նույնիսկ առաջարկեցի, ես չնայած փոխանցել էի արձերն իրանց այդ փաստաթղթերի կրկնօրինակները, բայց միևնույն է, երբ որ Մաս Իսմայելյանը պատվիրակության հետ Հայաստանի գնաց Մոսկվա, օդանավակայանում խայտառակ եղավ, որտեղ ցույց տվեցին 15 ժամ նստեց, մինչև պատվիրակությունը հետ եկավ, իրան հետ վերեցին։ Հա, Մաս Իսմայելյանն հիշում եմ, այո, հիշում եմ։ Նկարները ինձ մոտ կա, ես կարող եմ հրապարակել այդ նկարները ուղարկել եւ նաեւ ինձ։ Հիմա դու ճակատագրին կարող է արժանանալ նաեւ Սամվել Բաբայանը, որտեղ բարեկամաբար զգուշացնում եք։ Այո, գիտեք, այդ ոչ թե որտեղ չարախնդում ես, ասում ես, այդ մարդիկ կատարել են գործողություններ, որ սպառնում է Ռուսաստանի Դաշնության անվտանգությանը։ Այդ մանրամասն ինչ խորանամ, ես չեմ կարծում իրանք բայց ես վերջերս Հայաստանի որոշ լրատվամիջոցներ, հատկապես արևմտյան փողերով սնուցվող, նորից շրջանառության մեջ են բերել, օրու մեջ Սամվել Բաբայանին կանչում են ուրեմն հեռուստաեթեր, որտեղից Սամվել Բաբայանն ասում է քարոզներ կարդալ, բարեկամաբար ընկերաբար խորհուրդ եմ տալիս։ Դուք ինքներդ ձեզ վատություն արել եք, հայրենիքին վատություն մի արեք։ Հավատացեք, որ Սամվել Բաբայանի եւ Մաս Իսմայելյանի նշանակումը մեկին գործնախարար Արցախի, մեկին անվտանգության խորհրդի քարտուղարը բավականին լուրջ ազդեցություն ունեցավ, որ սեպտեմբերից սկսվեց պատերազմը։ Այո։ Դա եւս իր մեծագույն ուրեմն ազդեցություն ունեցավ։ Այդ մարդիկ իրենց անձերով վտանգի տակ դրեցին ուրեմն Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը ցավում են։ Հիմա էլ զգուշացնում եմ Իզուր այդ խոսակցությունները, որ արևմտյան լրատվամիջոցները դες տարածում են, հատկապես Ազատություն ռադիոկայանը, Թամրազյանը կանչում է, ու ամբողջ օր այդ երգը երգում է իր եթերից, հայտնի է ում պատվերն է կատարում, ես Սամվելին ընկերաբար, տեսեք ասում, ընկերաբար խորհուրդ եմ տալիս։ Մի դուք ինքներդ գիտեք, որ ձեր մուտքը արգելափակված է։ Եթե ցանկություն ունեք Ռուսաստանի Դաշնություն գնալու, Էդ էլ եմ ձեւ ասել, հանրայնորեն դիմեք ինձ, գուցե ես կարողանամ իմ նախկին ընկերների կամ գոլեգաների միջոցով ինչ-որ բան անեմ։ Բայց գիտեք, պետք չի չարաշահել, պետք չի տենց ուրեմն աղիողոր ցանկություններ, անվտանգության խորհրդի այ եթե պատերազմից հետո ես ծանր իրավիճակում Սամվել Բաբայանը շարունակեր մնալ, ես գնալու էի Արցախ իրեն աջակցեի։ Շարունակել որտեղ մնալ։ Այնտեղ որպես անվտանգության խորհրդի քարտուղար։ Բայց քանի որ համարեց ընդ ինչ որ պետք էր ստանալ ստացավ, ինչ որ պետք էր անել արեց, հիմա դա Հայաստանում սկսեն մուտիլովկեքը եւ ստեղ սկսեն մուտիլովկեքը աշխատել։ Մենք դες այդ միասին բավականին տևական ժամանակ ես կոնե, երբ որ նստածել դուք էլ ինչքան ամեն ճիք ջանք թափում ենք, որ ազատության մեջ հայտնվի։ Ես ասում եմ, ընտրություններից առաջ ինչքան բաներ, բայց մեզ շատերը բարեկամաբար բացատրում էին, որ ինքը մեծ ավանտյուրիստ է եւ միշտ կգտնի ինչ-որ մի բան։ Ցավոք սրտի դժբախտաբար հիմա այդ ավանտյուրան պլյուս այս դավաճանտականքների քայլերը մեզ արժեցավ հայրենիք։ Ես ամեն ինչ կարող էի մտածել, բայց Արցախի հերոսի վանկոչում ստացած մարդը, որ կարող է
Արցախը դարձնել, Բայց նույն մարդը Արցախի նախագահի վրա այո, կրակում մաքուր է իրականացնում եւ բարեբախտաբար Արկադի Արշավեհիչ Ղուկասյանը եւ Վարորդ Ռոքնագանը շուտեցի, այո, այսինքն այնպես չի։ Բայց իդեք ասում եւ Փարկասու Ղուկասյանը կա ողջ է եւ Արցախի առաջին նախագահ Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, երբ որ ես խնդրում էի իրանց, որ Սամվել Բաբայանը հիվանդ է, իրանքի բաց տոնել Աստված մի արասե բանտում մահանա, մենք լուրջ խնդիրներ կունենանք, ասենք Քոչարյանը ինձ ասեց Գագիկ ջան, Ղուկասյանի իրավասության շրջանակներում ինձ գործուեց մեկ շաբաթում, ես մեկ շաբաթ եղել եմ Արցախում, այդ ընթացքում բազմաթիվ զրույցներ Արկադի Ղուկասյանի եւ ի պատիվ Արկադի Ղուկասյանի իրան մեծահոգության ինքը ընդառաջեց եւ ներում շնորհեց, հասկանում եք։ Բայց հետո այդ մարդը դե հիմա այդ մարդու բնավորությունը է, դա մարդկային բնավորության գիծ։ Եվ հիմա տեսեք ինչ խաղերի մեջ է, հա, Նիկոլ Փաշինյանը։ Աստված իրաց է, ես կարծում եմ ուղղակի ես տեսեք նույնից իրաց եմ ասում։ Երկիրը հանձնվել է ինչ Աստծո։ Դե հիմա ես իրաց գորե բարեկամաբար խորհուրդ եմ տալի, ձեր քայքայիչ գործունեությունը հիմա դադարեցրեք։ Էն էլ Ազատություն ռադիոկանի ձեռքով, հա, բանով այդ Թամրազյանը հայտնի ֆիգուր է։ Այո։ Ինձ համար ինքը նորություն չի, ես իրանով զբաղվել եմ խորհրդային միության տարիներից։ Մի քանի հոգի կան, որոնցով զբաղվել եմ ցավոք սրտի, հետագայում մեր հատուկ ծառայությունները Հայաստան արդեն անկախ Հայաստանի, այդ ամեն ինչի վրա ուշադրություն չդարձեցին, եւ ոմանք այդ մարդկանցից դարձան նույնիսկ արտգործնախարար, հիմա ես չասեմ կոնկրետ ում մասին է խոսքը, մի խոսքով Թեմաները անցած թեմաներ են, այլևս։ Անցած թեմաներ են, բայց ինքը Հիմա շարունակում ենք, մենք արդեն բացահայտ է տեղի ունենում երևույթներ, որոնց մասին բացահայտ մեր հատուկ ծառայությունները գիտեն, բայց այդ մարդիկ մեկ է քաղաքականության մեջ մտնում են քաղաքական վերնախավի ներքո։ Այլապես ես վստահ եմ, որ հատուկ ծառայությունները իրանք, բայց իրանք իրավասությունից դուրս են։ Ես քիչ առաջ չգիտեմ, դուք լսում եք թե չէ, պարոն Իսագուլյան, խոսում էի նրա մասին, որ հատուկ ծրագիր աշխատեց հակաարցախյան, արցախցի, հայաստանցի 20 տարի առաջ, 30 տարի առաջ եւ բարեհաջող ավարտին են վարանում։ Ես հիմա չէի անդրադառնա այդ թեմային, եթե նորից այս իշխանությունները չթարմացնեն, չասեք թե իշխանության բամով չի, որտեղ իրենք քարոշչա մեքենաներ ունեն, ինչու են այնտեղ քիչ վիրավորներ, ինչու են քիչ ծույլ, ես գոնե չեմ ճանաչում արցախցի, դուք այնտեղ շատ ավելի եք մնացել, ավելի շատ եք մնացել, կասեք, որ ում խոսում ես էլ քույր եք կորցել, եղբայր եք կորցել, քիռ եք կորցել, այսինքն պարզ է, չէ, եւ հետո ինչպես կարելի է դնել եւ ասել քանի մարդ այնտեղից, քանի պատկերացրեք, մենք հասել ենք ինչի։ Եվ նաեւ դուք են քչերիցիք, որ դեռ մոտավորապես 5 տարի առաջ ահազանգեցիք, որ վտանգավոր բաներ են տեղի ունենում, մարդիկ են մտել Արցախ, որ սա պատահական չի։ Այն այլանդակները, որ այստեղ հայտնվեցին, նախագահի դեմ ինչ որ բաներ, փաստորեն այս ցանցը շարունակում էին հոշոտել Արցախը, հիմա խնդիր են փոքր մնացած Արցախի, դրա համար է, ինչ գերխնդիր ունեն, թե սրանով զբաղեցնում են եւ ճնշում են ազգային են ամենը, որ կարող է վաղը խանգարել, որ Նիկոլ Փաշինյանը իր վերջին այլանդակ այդ ստորագրությունը չդնի եւ վերջնական չհանձնի, այս տարածքում։ Հիմա տեսեք, Անժելա ջան, մենք իրավունք ունենայինք այն թեմաները, որ մինչև ընտրությունները քննարկում էինք, ասում էինք, զգուշացնում էինք շարունակել, եթե ընտրությունները տեղի չունենային։ Բայց եթե ընտրությունները տեղի են ունեցել, եթե մասնակցել են ուժեր, որոնք իմ խորին համոզմամբ պետք է չմասնակցեին, պետք է փողոցը, ես հիշեք ձեր մոտեր, որ փողոցը դիթեշ պայենք, փողոցով մենք ընտրություններում պետք է հաղթենք մինչև ընտրությունների օրը եւ այլն, բայց գնացել են ընտրության։ Գնացել են հիմա Սահմանադրական դատարան են դիմել տեսնենք ինչ կլինի, իսկ այնտեղ գիտեք վտանգավոր բաներ կան, բայց գնացել են, այսինքն լեգիտիմացրել են բոլոր այն ցավոք սրտի բացասական երևույթները, որոնք առկա էին եւ որոնց մասին մենք միասին խոսում։ Չի կարող այդպեսի բան, եթե իրենց համար դա լեգիտիմ է, չէ, դուք կարծում եք մենք միասին չենք ասելու, պարոն Իսագուլյան։ Անժելա ջան, այսօր են գերիները, միասին գնալու են նստելու են խորհրդարան։ Չգիտեմ։
միասին պիտի համագործակցեն։ Չէ, ես Չեն կարող համագործակցել։ այդպես ինչ է նշանակում։ Լավ, Եվրոպարլամենտ են գնում, ընդհանրեն գնացել է դաշինքից։ Հետո ինչ։ Մեկը պատիվ ունեմից, մեկը 3 հոգի էլ բան, իրանք ընդ պարտավոր են համագործակցել։ Չեմ պարտավոր, այս մարդիկ Ադիգի, հիմա դա դաշինքից մեկը գնացել է, այնտեղ հայտարարում է, որ Հայաստանը ճշնամի երկիր է, Հայաստանում իշխանության են դավաճանները։ Բայց չի ոչ։ Եթե պիտի հայտարարեն, Դա բարև ձեզ։ Բայց չանեն, մեր բարեկամներն են չեն կարող այդպես բան անել, չեն անի։ Ամեն ինչ կարող է, Արտակ Մուստավյանը բա ինչ անել ունդը։ Չգիտեմ ինչ անել, դրանց հարցներ։ Հիմա այդ մարդիկ ուզեն խորհրդանում նստում են, կապ չունի դու դեմ ես քվեարկում թե կող։ Դու իր հետ մտնում ես այդ ազգային ժողով, այդ պարլամենտ։ Դա արդեն համագործակցություն է։ Դուք ինչքան ուզում եք ասել կան դիմադիր, իշխանություն, ոչ իշխանություն։ Վեր, այլևս ես աշխարհում գոյություն է խորհրդարաններ, որտեղ ընդդիմությունը բանը կան եւ դու արդեն իշխանություն ես, Անժելա ջան, դու արդեն լեգիտիմացված իշխանություն ես։ Ցանկացած պատգամը չի կարող լեգիտիմացնել։ Եթե լեգիտիմ չի, հիմա մեր այս ազգային ժողովը լեգիտիմ է թե չէ։ Ոչ մի ընտրություն, դա լեգիտիմացնի, չգիտեմ, սա կլինի, նա կլինի, չի կարող լեգիտիմացնել մի մարդու, որ տարել է քո երկիրը, կիսեն տվել է ուրիշի։ Դե հիմա դարձել քննարկման արած։ Ասեք, Աշոտյանի օրինակի հետ համաձայն չէ, քիչ առաջ էլ այդ օրինակը բերեցի, որ ասում է Չիչոլինո էլ աղջիկների, Չիչոլինո Մարիամ, Չիչոլինո էր ինչ են պորնո աստղը իտալացի, որ գնա դարձավ պատգամավոր։ Հիմա կարող է գոյություն է մեծ տիկիններ, գրան դամաներ, գոյություն է, չգիտեմ ինչ է։ Հիմա Չիչոլինոն դարձավ գրան դամա, էլի մնաց նույն պորնո աստղը, չէ։ Հիմա այս մարդը ասենք թե գնաց ընտրությամբ անցավ, գնաց խորհրդարան, պատգամավոր աշխատեց։ Հիմա դրանից հետո կարող է ինքը դարձավ գրան դամա։ Չէ, ինքը նույնն է մնա։ Հիմա նույն Բաց չունի ներողություն, Հիմա որ գնացել մեկը մասնագիտություն է, մեկը քաղաքականություն է։ Դավաճան, չէ։ Իմ քայլականները երկիր տվող չեն, Հիմա երկիր հանձնող իշխանությունը չեն։ ովքեր են օրինակ Հայաստանում։ Մենք միասին։ Չէ, ցանկացած մեկը որ պատգամավորի մանդատ վերցնում է, ինքը իշխանություն է։ Ճիշտ է, ընդդիմադիր կեցվածքով, բայց իշխանություն է։ Հիմա այդ մանդատը վերցեցի, այն մյուսն էլ մանդատը վերցրեց, մի հատ կապույտ մազերով աղջիկ։ Երկուսն էլ այդ նույն մանդատով մտնում եք ազգային ժողով, ունեք նույն իրավունքները, նույն պարտականությունները, նույն ամեն ինչը։ Այսինքն դուք արդեն մտել եք ազգային ժողով, արդեն ընդունել եք, որ դրանց հետ հավասարի նստում եք այդ սրահում։ Այլևս բոլոր այն կեղտերը, որ ունեք դուք իրանց վրա են տարածվում, որ են իրեն ձեր վրա են տարածվում։ Չի կարելի բերել նույն արդյունություն, պարոն Իսագլյան, հիմա դե տրամաբանություն։ Լավ, նորից եմ կրկնում, Անժելա ջան։ Հիմա իմ քայլը դավաճան է։ Ամեն ինչա։ Շտամի, դու շտամու դավաճանի հետ գնացել ես ընտրություն եւ հիմա այդ մեզ նույն սենակում նստում ես։ Հիմա տեսեք, եւ խորհրդարանում կա անդիմություն, եւ խորհրդարանից դուրս։ Այս պայքարները չի տանել եւ խորհրդարանը օրինակ։ Մենք մեղադրում էինք Լուսավոր Հայաստանի եւ Բարգավաճի, որ խաղերի մեջ են Նիկոլի հետ, եւ ասում էին, ինչու չեն փակում ամբիոնը, ինչի գրողի ծոցը չեն ուղարկում։ Վաղը մենք միասին այս նույն ամբիոն ունենք, չէ՞ Վարդան Իսագլյան։ Դուք էլ այնտեղ։ Վաղը եթե այս գործողությունները չանի, պատիվ ունեն դաշինքը։ Այս գործողությունները չանի Հայաստան դաշինքը, ասենք իպատիվ վերկերանացել հարգարժ պարոն վարչապետ, չգիտեմ ինչ չէ։ Իա։ Երկիր վարչապետ։ Մենք ինչի՞ Չէ, ինչ են ասելու։ Չէ, մենք ինչ։ Էթիկայի հանձնաժողով կա, ուրիշ բան ասել։ Էթիկայի հանձնաժողովը իրան խաղը քննարկի։ Եթե չփակեն, թույլ չտան, թե վաղ այնտեղ չպիտակավորեն, դավաճան, SSNS վաղը չէ, մենք միասին այս ամբիոնը ով կարող է կանել դա։ Ունեն դաշինքի։ Պարոն Բաբեցյանը։ Պարոն դա։ Ով կա այնտեղ։ Վայ Հակոբյանը, Իշխան Սաղաթելյանը, ինչ է, իտալիան հիմա գրավեն բանը ամբիոնը ու թույլ չտան որ վարչապետը։ Ես սպասում եմ, որ ասել դու հայրենիք հանձնում։ Իհարկե։ Երբ որ բանը Անժելա։ Չէ, եթե չեն անի, մենք միասին այս ամբիոնը օգտագործելու ենք։ Եկեք սենց։ Հիմա ինձ համար թիվ 1 խնդիր կա։ Ինձ համար հիմա բացարձա կապ չունի ով է երկրի իշխանություն, ով են դիմություն։ Այսօր խնդիր կա փրկել Արցախի մնացած մասը եւ Հայաստանը փրկել։ Այո։ Հիմա ինձ համար առաջնային այսօր դա է։ Եթե դրա համար ժամանակին Հրայր Մարուխյանն էր ասում եւ սատանայի հետ էլ համագործակցության անհրաժեշտություն լինի, այո համագործակցելու է,
որպեսզի փրկեմ Հայաստանը Չէ, եւ Արցախը։ սատանան ոչ մեկի դեռ լավ տեղ չի տարել։ Այդ ձևական այդ դեմագոգիկ ինչ որ մի հատ մեջ բերում մի արեք, եթե պետքա սատանայի հետ։ Է սատանայի հետ։ Այսինքն սատանան արդեն տվել է։ Դուք հույս ունեք սատանան ինչ որ բան կպայի։ Ներողություն։ Հիմա չէ որ Հաստատ է մանը որ մենք կարող ենք իրենց հետ համագործակցել։ Աջելա հիմա դու համագործակցում ես այդ իշխանությունը։ Դու օգտվում ես Ես չեմ դատվամիջոցի։ Ես չեմ։ Այդ Այսինքն դատվամիջոցը դու ասա, դու անժեն այսօր օդ ես շնչում։ Դա նշանակում է դու համագործակցել։ Պարոն Իսագուլյան, դուք հաց եք ուտում։ Այո։ Բարև ձեզ։ Բայ հիմա եթե իմ երկրի, ներողություն, իմ երկրի ճակատագիրը դրված է սեղան։ Եվ այդ ճակատագիրը կարող է իսպար Հայաստանը վերանալ կամ հնարավոր է որ քո միջոցով իմ միջոցով օրինակ կամ ձեր միջոցով ձեր չգիտեմ ինչ գործարքի միջոցով իշխանությունների հետ փրկեք Հայաստանը կործանումից որն եք ընտրելու որ Հայաստանը կործանվի թե ավելի լավ է գնաք այդ նույն իշխանությունների Ոչ, այս ինչ թատրոնն է, այս իշխանությունը արդեն ապացուցել է որևէ եզր չկա։ Այս իշխանությունը ապացուցել է որ եկել է դավաճանելու երկրի։ Բախտին սիրա եք գնացել ընտրության։ Ես իմ մասին եմ խոսում եւ ասում ես հրամայել դրվելու է եւ Չէ, նաեւ տեղամաս գնացել է։ Այո։ Քվեարկություն կատարել։ Այո։ Մասնակցել եք այդ ամեն ինչը։ Լավ եմ արել, մասնակցել եմ, որ իրան դուրս շպրտեմ։ Չի ստացվել շարունակելու եմ պայքարել, որ նորից դուրս շպրտեմ։ Այ ոչ թե ձեր նման ասել իշխանություն է համագործակցել։ Դուք ասում եք Հիմա ուզես չունես վաղ էի գնալ Մոսկվա գնում։ Ներողություն, դուք Չէ, ասում այսօր է եք գնացել։ Չէ, պարոն Իսագուլյան, դուք ասում եք Չէ, այսօր է Մոսկվա։ Փաշինյանը պետք է գերեզման դագաղ չունենա։ Հիմա ասում եք համա դե Ասում եք պիտի ընդհանրապես գերեզման չունենա։ Այսինքն ոնց եկել է այդ ճանապարհը։ Ներողություն։ Ինչ ճանապարհով եկել է, այդ ճանապարհով պետք է գնա։ Եվ դրա համար ես կոնկրետ ես 17 կուսակցությունների շրջանակներում մեր հայ մեծ քաղաքական հայրերի այդ անձնական շփումներում աղաչել, խնդրել, պաղատել է, որ ճանապարհը միայն սա է, փողոց։ Մենք եթե փողոցից անցանք ձեր ասած սահմանադրական օրենքների ճանապարհով Իրաց ճանապարհն Հիմա ներողություն, սահմանադրությամբ ձեր ճանապարհն է, դուք էլ եք չէ դիմադեր է ձեր Այս ճանապարհն ինայեսի չանը։ Ոչ ինչ։ Իրոք ներողություն։ Ձեզ հազարավոր հավատացող մարդիկ Հետո ինչ կապ ունի Ոչ ինչ կապ։ Ինչ են ասում, այդ հազարավոր Հենց հավատացողները։ հիմա էլ ասում եք Գառնիկ ջան, կողք։ Չէ, ինչ են, հա կողքս են, որտեղ էին կողքս։ Ոնց որտեղ եք կողք։ Օթի մեջ են Ինձ որ տանում են բանկ, կողքս է։ Ես որ հետարեք օրվա հացի խնդիր եմ ունենում, կողքս է։ Ներողություն։ Հիմա դուք ասում եք, օրինակ ենթադրենք, ես գրավ ես իշխանությունների դեմ պայքարի, ավտոմատը վերցնեմ, սաղի խփեք, սաղին գնդակահարեք, օրինակի համար։ Իշխանության կան ովքեր որ այսօր համագործակցում են Նիկոլ Փաշինյանի հետ, ինձ ինչ կանեն, առաջին իրանք ինձ բանկ կուղարկեն պտելու։ Ինձ մեղադրեն, որ ես տերորիստ եմ, ես հանցագործ եմ, ես մարդասպան եմ։ Դրա համար։ Հիմա տես, դրա համար։ Այն մարդու հետ համագործակցել, ով պիտի գերեզման չունենան եւ ում կարելի համատեղ սատանայի հետ։ Դրա համար ես առաջարկում էի։ Ասում էի մեկ է դուք գնալու եք ընտրությունների եւ ծախսելու եք միլիոնավոր ռեսուրս, միլիոնավոր դոլարներ։ Այդ ռեսուրսը դրեք ստեղ ժողովրդական ապստամբություն անեն։ Հիմա չեն արել։ Ես էլ փող չունեմ։ Այսինքն հիմա ես գնամ, ես գնամ։ Դավաճանի հետ Թուրքիա։ Ներողություն, լավ էլի Անջելա։ Դեմոկրատ չի։ Հիմա նշանակում է ես գնամ։ Չէ, ներողություն։ Նշանակում է ես հիմա զենք պիտի առնեմ։ Գնամ ինչ-որ մարդկանց խփեմ, որ ուրիշ մարդիկ վայել է։ Թե հայրենիքը։ Այսինքն Իսագուլյան ջան, երկիրը գնում է, ես մարդի մտածեմ։ Ուր է գնում է երկիրը։ Գնալու մասնակցում են բոլորը։ Թուրքի գիրկը։ Եթե դրա համար ես քեզ ասում եմ, եթե ես կարող եմ համագործակցությամբ Սատանայի հետ։ Այո, ցույց չտամ, որ երկիրը գնա Թուրքի։ Մարդը ասում է, ես դա նույն բանն է, մարդը երկիրը տվերա Թուրքա, ես Թուրքի հետ կպայքարեմ, Թուրքի հետ։ Բայց եթե բոլորը իր հետ համագործակցում են, ինձանից ինչ եք ուզում։ Բոլորը պայքարում են, ես ուզում եմ, որ ոնց որ դուք ասել եք, ինքը գերեզման պիտի չունենա, ես իր դեմ պայքարելու եմ, հիմա դեմագոգիա չլինի, սատանայի հետ կալի։ Ես պայքարեմ, որ ինչ տեղի ունենա։ Որ երկիրը գոնե փորձենք միասին պայքարել, որ ես պայքարեմ, որ ինչ տեղի ունենա։ Որ ինչ տեղի ունենա։ Որ դուք սատանան շարունակի տալ երկիրը։ Լավ, դու ինքդ էիր ասում, 3 տարի լուրումուջ մնացածները, Նիկոլ Փաշինյանի հետ համագործակցությունները հիմա բոլոր ցուցակներում կան, չէ՞։ Պայքարողները ուր են։ Ուր է Բենուա Հարությունյանը։ Դե դուք այդօր ասեցիք այդ հարցը։ Չէ, ասում ես։ Մենուա Հարությունյանը իր կյանքը տվեց հանուն որոշ մարդկանց։
Իրա կյանքը։ Ես հույս ունեմ, Ես այդ բարձր օգնեցի, օժանդակեցի, ընդ որում համագործակցելով Արցախում գործող իշխանությունների հետ Մենուայի կյանքը փրկեցի։ Ընդ որում ես եմ դա արել, դուք եք արել, բայց ես կոնկրետ համագործակցությամբ այդ իշխանությունների հետ Մենուայի կյանքը փրկել եմ։ Հիմա Մենուան որտեղ է, նրանք ովքեր Նիկոլի հետ համագործակցել են, ինչ-որ պայից դեղացել, հեռացել են, հիմա հայմա դու ինձ ասում ես, ես էլ ասեմ մեկ ես կարող եմ պայքարել հանուն հայրենիքի այլևս, ոչ թե հանուն ինչ-որ անձերի, հիմա ասում եմ, եթե հանուն հայրենիքի, պետք է համագործակցել ինչ-որ մարդկանց, Էրդողանի հետ չպեի հետ, հիմա ամփոփենք, որ Իսագուլյանն ասում է, եթե հանուն հայրենիքի պետք է ես Էրդողանի հետ, այո, Այն Էրդողանը, որ եկե քո վիզը կտրել է, այն Ալիևը, որ քո վիզը շարունակում է կտրել, այն որ քո ցեղասպանության դուռը Նիկոլը բացել է, ես կարող եմ հանուն հայրենիքի իրանց հետ քաղաք։ Հանուն հայրենիքի փրկությամբ, կարող է ես գնալ։ Մեկը կլսի խոսից չասում։ Լավ է։ Իսագուլյանը շատ ճիշտ բան է ասում։ Իսագուլյանի ասածները աղավաղել չի։ Ես ընձանեմ դուք տենց այսօր մեր պայքար հանուն Արցախի ու Հայաստանի փրկության։ Եվ եթե հանուն դրա անհրաժեշտ է ցանկացած որևէ մեկի հետ համագործակցել, եւ այդ համագործակցությունը կօգնի, որ դու փրկես, այո, ես այդ համագործակցությանը պատրաստ եմ։ Ում հետ, սատանայի ցանկացած դե կներեք։ Մարդը չէ, Անժելայի հետ, շտարբերություն։ Մարդը հայտարարում է Ես բարակայում։ գերեզման չուներ, այսօր իսպարուսեգլուս մեզ կհայտարարում։ Այ ես, որովհետեւ ես տեսա, որ քաղաքական ուժերը բոլոր, եւ որ ես իրանց ասում էի՝ մի գնացեք ընտրության։ Այդ ռեսուրսները, որ ունեք, դրեք փողոցով իշխանությունը, փողոցով եկածին, փողոցով էլ ուղարկենք։ Իմ խնդրանքները իրանք առհամարեցին, ասեցին, որ չէ, մենք գնում ենք սահմանադրական ճանապարհով, սահմանադրական ճանապարհով մենք ունենք այլից ունենք։ Հիմա իմ համար այլևս խնդիրը Հայաստանի ու Արցախի մնացած մասը։ Այո, ուրեմն հանուն այդ ոչ մի երեք ծախած, այսօր ազգային ժողով գնացած, Հայաստան դաշին կլինի, պատիվ ունեմ դաշին կլինի, անդամներ կլինեն, իրենց առաջնորդներ կլինեն, ոչ մեկի սխալ, ճիշտ, ազգային, ապազգային ոչ մի քայլ, ինչ չի կարող մղել նրան, որ ես գնամ Թուրքի հետ գործարքի գնացած տականքի հետ, համագործակցության, հիմա դուք ասում եք քանի որ այնտեղ սխալ են եղել, հա, բայց հիմա համագործակցում են բոլորը։ Իրանց խնդիրն է, դա ձեզ ստիպում է, որ դուք եք հիմա համագործակցում, դուք գնացել եք ընտրության։ Այ քեզ դեմագոգիա։ Դուք հիմա ասում եք քանի որ նրանք գնացել է։ Ասում եք դուք քանի որ նրանք սխալ են արել, ես շատ ավելի խայտարակ սխալ բան եմ։ Թուրքի հետ համագործակցում եք իմ ասածը, Անժելա ջան։ Ես ուրիշ բան եմ ասում։ Դուք իմ ասածը անդադ թուրք։ Բա ինչ ասեմ։ Հիմա թուրք կա, որ շատ հայերից 1000 անգամ ավելի լավն է։ Հիմա թուրքեր կան, որ շատ հայերից 1000 անգամ ավելի լավն է։ Որտեղ թուրքցածը, ողորմածիկ ես ասում եմ, բալես, իշի, թուրքը ավելի լավն է, քան թուրքցածը։ Իմ տատու պապերը սովորացել են, որ թուրքի լավը չի լինում, որտեղ ցեղասպանություն է, տեսե, ձեր տատու պապերը չի սովորացել։ Բայց եթե դուք հիմա գնացել եք թուրքցածների հետ համագործակցության, ինձանից բան մի պահանջեք։ Ասում եք գնալ, ինձանից բան ասեմ, մեկը ես եմ որ Մենուային պաշտպանում եմ, կներեք Մենուա Հարությունյանը պատերազմից հետո ծապտուն չի անում։ Հիմա ես ամեն ինչ ասեմ Մենուա խոսի։ Չի խոսա, բայց չի խոսա, ում համար խոսա։ Իր երեխեքի համար։ Իր երեխեքի համար ինքը արխային խոսում է, գործել անում է։ Դիկա քո տաղավարում։ Այսինքն ամբողջը Չէ Անժելա։ Մենուա ունես, Մենուան չկա։ Չի համար դիկա ստե։ Չգիտեմ, չի չկա։ Ինքը խոսա, չէ, շատ է խոսա։ Ինչա տեղի ունեցել։ Մենուա խոսի հասկանանք ինչա տեղի ունեցել։ Ինքը շատ լավ զգացել է, հասկացել է ինչ է տեղի ունենում։ Ասում եք, ասեք ես պատրաստ եմ դրա հետ։ Ցանկացածի։ Թողիկ նիկո կարող է։ Ցանկացածի հետ։ Ցանկացածի, այս դեպքում չգիտեմ։ Ցանկացածի, որովհետև ընկերներ, դուք երկիրը տանում եք հիմա կործանման։ Չգնայիք ընտրության։ Չգնայիք։ Հիմա եղած փաստի հետ դու բան եք Հիմա փաստը եթե դա չի արդարացնում։ Եթե բոլորը գնացել չի արդարացնում։ Անժելա, դու ինչ ես ասում։ Բոլորը գնացել են համագործակցություն։ Բոլորը չեն գնացել։ Բայց էշեշ շարունակեք ձեր պայքարը։ Ում համար է շարունակեք։ Դե շարունակեք գնացեք Նիկոլի հետ համագործակցեք, բարի վայր։ Ես պայքարում եմ ինչ-որ մարդիկ միլիոնացել են դառնում։ Ես պայքարում եմ ինչ-որ մարդիկ ծախսում են այն։ Ենթական Կարայք Հարությունյանի հետ։
տական չի։ Են տական։ Նորմալ նախագահ, Միացել նախագահ։ կնակ այդքան միլիարդներ որտեղից իրան, այդ ոնց առավանդող չտուր։ Այդ հարցը տվեք բոլորին։ Դուք եք։ Այդ հարցը տվեք Բոլորին տալիս եմ, իմ բարեկամ։ Այո, որ բոլորին գտա։ Տալիս եմ։ Այո, բոլորին գտա։ Անժելա, հարկավոր է հասկանալ բան, ամեն պատմական շրջան իր գործելու ոճը, ձևը ունի։ Պատերազմի ժամանակ, եթե դու հարսանիք ես անում, նշանակում է դու չես հասկանում ինչ է տեղի ունենում։ Եթե հարսանիքի ժամանակ սկսում ես պատերազմ հրահարել, այդ մարդկանց կեփ ուրախությունը փչացնել չէ։ Հիմա ախպեր գնացել են ընտրության։ Ժողովուրդը այս ընտրությունն է կատարել։ Պետք է չգնալ, չլեգիտիմացնել այն ամեն ինչ տեղի է ունեցել։ Գնացել լեգիտիմացել են։ Հիմա դուք լեգիտիմացրել եք։ Ինչ ասում եք գարի։ Դու հակասահմանադրական, հակաօրինական ճանապարհով քո պայքարը թող տեղ ես տանեն բան նստածեն, թող ես գնդակահարեն։ Թող մյուսները վայելեն, ինչ պատեւ ու։ Սերժ Սարգսյանը սխալ է պահում, Վանեցյանը սխալ է պահում։ Ո՞ց է Էրդողանը։ Ես վաղը գնում եմ Էրդողանի։ Սերժ Սարգսյանը իմիջիայլոց իրան սխալ չի պահում։ Սերժ Սարգսյանը ստիպված գնաց ընտրության։ Ալիևի հետ ոչ մի տարբերություն չկա։ Ալիևի գիրա երկիրը շենացնում է, այս մարդը հանուն երկրի փրկության այդ մարդը գնաց։ Այդպես դե կեչ է դաշնակցություն էլ ասեց հանուն երկրի ժողովրդի գնում եմ Նիկոլի հետ համագործակցության առը ստացան։ Այդպես Ծառուկյանն էլ ասեց գնում եք դե դուք էլ հիմա գնում եք ինչ ճանապարհ։ Դու ձայն ումն եք տվել։ Եկ։ Այս ընտրությունների։ Ինչ գախնի ընտրության ձեզ ինչու՞մ եմ։ Ինչի Հայաստան դաշինք չէ։ Ձեզ ինչու՞մ եմ տվել։ Բա որ ինձի, բա հայ սատանայի հետ եք համագործակցել։ Ինչու՞։ Չգիտեմ։ Այսինքն ես գնացի Կարող է սատանայի հետ տվել։ Ինչ է, բախերը, ես բարձ եմ ասում։ Պրիմիտիվ մանիպուլյացիաներ եք։ Ես վերջ շատ բարձ ասում եմ։ Ես ասում եմ, եթե այսօր մենք ասում ենք դաշնակցությունը այլանդակություն է արել, գնացել է համագործակցել է Նիկոլի հետ, Բարգավաճ Հայաստանը գնացել ձայն է տվել, Հանրապետական կուսակցությունի գնացել է սատանայի հետ, սատանայի հետ համագործակցել։ Չէ, ասեցին հանուն ժողովրդի։ Հիմա դատարանները պիտի աշխատեն։ Սատանայի հետ համագործակցեցին։ Հիմա դատարանները պիտի աշխատեն։ Գնացեք համագործակցել մնացած երկիրը։ Հիմա դատարանները պիտի աշխատեն, թե չաշխատեն։ Դատարանները պիտի աշխատեն, թե չէ։ Ձեր առաջարկը որ Չէ, ասում եք դատարանները պիտի աշխատեն, թե չէ։ Չգիտեմ, հիմա Օրինակ հիմա համանդրական դատարանը պիտի քննի այդ գործը, թե չէ։ Այդ դժվար է համագործակցել իշխանությունների հետ։ Բոլորը այսօր համագործակցում են իշխանությունների հետ։ Բոլորը անխտիր։ Չկա Կապիտուլյան Դավաճանի հետ ոչ մի նոր մարդ չի համագործակցում։ Լավ էլի։ Կապիտուլյան Դավաճանի հետ։ Ես չեմ ասում են Արայիկի որ չգիտեմ Ինչի են մեր խել ժողովրդին խապում։ Չեն խապում ժողովուրդը։ Քանի է Դու խապել ես ձեր ժողովուրդը։ Ես կակրած հիմա չեմ խապում, ասես ժողովուրդ ջան։ Հա։ Արդեն եթե դու մտել ես խորհրդարան, իրա չես կարող չհամագործակցել։ Արդեն հիմա համագործակցում եք Նիկոլի։ Չես կարող չհամագործակցել։ Համագործակցում եք թե նոր եք պատրաստում եք։ Ես մեծագույն սիրով կհամագործակցեմ։ Որտեւ ես հասկացա հիմա փրկություն Հայաստանը պետք է փրկել։ Եթե դրա հնարավորություն Հայաստանի փրկենք ուշ տանք Նիկոլին որ մնացած Հայաստանը ստորագրի տա։ Բա ինչ անենք։ Թող են ուժերը, որոնց շատ խելացի առաջարկներ էր արվում։ Ում ուշ տանք, ոնց անենք չարհամարեի։ Չարհամարեի։ Հիմա դուք ինձ ասում եք, դա չի արդարացնում։ Ո՞ւմ է համագործակցել։ Ես ուզում եմ շփվել։ Լավ, եկեք կարող ենք ամփոփել, պարոն Իսագուլյանը սթափվել է եւ այլևս որոշել է Եթե ձեր մեկնաբանությունն է։ Ընդհանրակ Անժելան էլ է սթափվել, որոշել է համագործակցել ում հետ, ունեք հիմա դուք ում եք համագործակցել։ Ձեզ է թվում։ Չէ, Անժելա ջան։ Ձեզ է թվում։ Ռեալ դաշտի վրա քաղաքական աշխատելը ուրիշ բան է։ Ես դուրս եմ ասում, հիմա բոլորը գնացին համագործակցության, բոլորը։ Չեն գնացել։ Հիմա այս մարդկանց անուններ տա, որոնք ոչ թե 2 տարի, 3 տարի Նիկոլի հետ եւ այդ նույն ժամանակ ստանում էին արևմտյան գրանտներ, հայտնվեցին ցուցակներում, հիմա հայտնվել են պարլամենտում, իրանք իբրև հիմա չեն համագործակցում, հա Նիկոլի հետ։ Քերուս կնգա հետ է համագործակցում։ Ես ասում եմ ուզում եք համագործակցել բարի վայելում։ Այսինքն Ես բոլոր փաստարկները բերեցի, որ դա ոչ մի հատ փաստարկ դեռ չեմ բերել։ Թուրք կապիտուլյանտ եթե մեկը պատրաստ է համագործակցել, բարի վայելում, ես ավել բան չկա ասում։ Ու նույն չեմ կրկնում։ Եթե դու հարցը տնում ես հանուն փրկության։ Ինչ փրկություն ես մարդը երկիր դասում է, ինչ փրկություն։ Հացնում էր հետը չգնայիք ընտրության արը։ Դուք վարչապետ չընտրեիք։ Դուք չի եք գնում։ Դուք չի եք։ Գասմեք ուզում եմ գնամ Նիկոլի հետ։ Արդեն ընտրությունից հետո Ինչ եք ուզում։ Ինչ եք ուզում։ Չգնայիք համագործակցել։ Չգնայիք։ Կանչեք այն մարդկանց, ովքեր որ գնացել են այդ համագործակցությանը, այ իրանց այս հարցերը տվեք, ասեք ինչու եք գնացել։
Եվ որ ասում էին չի կարելի այդ մարդը իրավունք չունի մնա պաշտոնակատար դուք իր հետ գնա։ Դա չի Այդ մարդը դա շնամու հետ չեն գնում համագործակցության։ Շնամու բոլորը գնացի։ Հիմա տեսեք իրանց ինչ է պետք։ Ասում են չէ, նորից դու, Անժելան, Մենուան, Գևորգը, մյուսները կռիվ տվեք։ Եկել վայելեք արտասահմանյան ուղեգրերով իմ քայլականների հետ գնան եվրոպական ռեստորաններում հաց ուտեն։ Ես իմ կռիվն եմ տալ, իմ երկրի կռիվը։ Ես էլ եմ տալ։ Դե վերջ։ Դու ոչ մեկը իմ նման։ Ես չեմ տեսնում դավաճան։ Օրինակ ես այսօր կոնկրետ գործ եմ անում։ Ես Թուրքի հետ, ես չեմ տեսնում։ Դուք Թուրքի հետ, Էրդողանի հետ, Ալիևի հետ, Նիկոլի հետ տեսնում եք։ Դուք ասեցիք նոր։ Դուք ասեցիք։ Լավ, էլի մի չի կարելի որ երբ որ լրագրողը սկսում է աղավաղել բոլորը, այդ դուք ասում եք, ես չեմ ուզում ձեր հետ այդ թեմայով ընդհանրապես խոսամ։ Ում հետ եք համագործակցում։ Ես ասում եմ բոլորը համագործակցում են Նիկոլի հետ։ Դուք այդ հարցը թողած, այդ ասում եք, այ դու բանը, այո, ես հանուն Հայաստանի փրկության պատասխան։ Հիմա տեսեք, մեր օկտատերը գրում է, փաստացի Իսագուլյանը բառացի ասում է Նիկոլո թողնա որ փրկվենք։ Ճիշտ է ասում։ Յո։ Այդպեսի եզրակացության եկավ ձեր խոսքերից։ Դա տխմար է եթե դեմ եզրակացության է եկել։ Մտածողություն չունի որտեղ եթե ինքը մի կոպեկի խելք ունենար, կասկադար մի բան, բարձ բան, որ Իսագուլյանը 3 տարի հեղափոխությունից սկսավ առաջին։ Ու մինչև հիմա Նիկոլի շատ լավ հաջողեց ընդդիմությանը պարակտել։ Ընդդիմությանը երբ պարակտեց, երբ որ առաջարկեց իր հետ գնալ ընտրության, բոլորը գնացին։ Բազելով։ Ոգաբոբի։ Դուք դա գիտակցում եք եւ ավելի Ես ասում եի մի գնացել։ Իրա գնացել համագործակցել է։ Հիմա այսինքն մի հատ պարակվել է, մի հատ Իսագուլյանն եկավ ասում է Իսագուլյանը պարակտում է։ Իսագուլյանն իմ ասում է, գնացել եք այդ համագործակցությանը։ Ձեր խնդիրը հիմա Հայաստանի ու Արցախի փրկությունն է։ Եթե չկարողացաք դա անել, դուք ավելի դավաճան եք, քան Նիկոլը։ Դուք ավելի թշնամի եք այս պետությանը, քան Նիկոլը։ Ովքեր որ գնացել են համագործակցության։ Բրավո ձեզ։ Այսինքն ինչ որ մեկին այս երկրում կարելի է Նիկոլի հետ համեմատել։ Ինչը։ Ինչ որ մեկին կարելի է պատմության մեջ կամ այս երկրում համեմատել Նիկոլի հետ, երկիր տված հանդը ինչ որ դե լավ։ Ինքն այսօր այլևս վայրաստորագրած թուղթը Խիեք բոլորը տնեն ծնկաչով ասում ես ինչ լավ թուղթ է։ Բացեք որ այդ թուղթը նոյեմբերի 9-ին ստորագրած։ Մենք չենք ընդունում, մենք գալու ենք այդ թուղթը վերացնենք։ Դե ասեք։ Ինչ ասեն։ Ասեք դա։ Դե ասում եք, ասեք, դուք ասեք։ Ես ասել եմ։ Այսո ասել եք, ինչ եք ուզում, բա որ ասել եք։ Ես ասում եմ։ Բա ուրիշ ինչ ասել։ Ներողություն, այլանդակ բան արել Նիկոլը։ Չէ, մի, սպասեք, հարցից պատասխանեք։ Այլանդակ բան արել Նիկոլը։ Այո, շատ այլ։ Բան չեք գնում այդ այլանդակի հետ հիմա համագործակցել։ Որովհետև բոլորը գնացել են իրավունքները։ Բոլորը ստորել։ Բոլորը Իսագուլյանն ասում բոլորը Աժելա դու ես գնացել, ամբողջ վատը հետ է որ բոլորը գնացել են։ Հայաստանում հաց եմ ուտում։ Բոլորը գնացել են, հա։ Բոլորը գնացել են, դա թաքցնում են։ Ես բարձ եմ ասում։ Եթե Հայաստանի ու Արցախի փրկության համար անհրաժեշտ կլի կյանք տալ, անհրաժեշտ կլի համագործակցել ցանկացած մեկի հետ, այո, ես պատրաստ եմ։ Ես պատրաստ եմ։ Կարող ենք ամփոփել, պարոն Իսագուլյան։ Պարոն Իսագուլյանը հայտարարում է այսքան ժամանակ պիտակավորել է, ասել է պետք է գերեզման չունենա Նիկոլը, դավաճան, հողատու, տականք, կապիտուլանտ Նիկոլի հետ, քանի որ կան մարդիկ ուժեր, որ համագործակցել, ես էլ եմ համագործակցելու, ես էլ եմ գնում Նիկոլի հետ համագործակցելու։ Նիկոլ Թուր դավաճանի հետ գնում է պարոն Իսագուլյանը համագործակցության։ Դուք հասկանում եք ինչ եք անում։ Ի տարբերություն բոլորի, Անժելա Թովմասյանի, բոլորի։ Անժելան էլ գնացել է քվեարկության համագործակցել է Նիկոլի հետ։ Ներողություն, գնացել ես ընդդիմության։ Հասկանում եք Անժելան Հայաստանի օդը շփում է։ Մինչև ընտրությունների օրը ասել եմ չի կարելի գնալ Նիկոլի հետ համագործակցության։ Չի կարելի լեգիտիմացնել իր կատարած հանցանքները։ Բոլորը գնացել են։ Դա սիրով արել է։ Հիմա նորից ասել գիտես ինչ։ Հեսա բիչետո Զարուհին է, չէ՞։ Տեսեք, հիմա Զարուհի դու, Գարդիկ դու, Մենուա դու, Գևորգ դու։ Անա հիշեցել է, ասել պարոն Իսագուլյան, դուք չէիք ասում, որ դրա սպանողը հերոս է, Նիկոլի սպանողը հերոս է։ Էդ ի՞նչ պատահեց ձեր հետ։ Ես դες բան չեմ ասել, Նիկոլին սպանողը հերոս է։ Հիմա ասում է, որ քանի որ չի եղել։ Ես գնում եմ ուրիշ բան եմ ասել։ Պետք է ես չեմ ասել Նիկոլին սպանողը հերոս է, պետք է մարդը պրովոկատոր է։ Ինչ եք ասել, ասեք Նիկոլին գնաց։ Դա մինչև ընտրությունները։ Ցավոք սրտի մինչև ընտրությունները բոլորը գնացին, ծածուկ,
համագործակցեցին Նիկոլ Փաշինյանի հետ։ Չկա այդպեսի։ Համագործակցությունը կան ազնիվ մարդիկ, որ պայքարել են եւ այն Ես մի հատ ազնիվ մարդ գիտեմ կների։ Համագործակցել եմ, գնացեք մտածեք ինչ եք ասում։ Էն էլ հիմա որպեսզի կռիվ չգնի ասմե բանի դաշտը, ես այս ընդդիմությունը կնայեմ, առաջի ազգային ժողովի նիստերը կտեսնեմ ոնց են ընթանում, 100 կտեսնեմ իրանք ոնց են պահում, որից հետո ես ինքս կորոշեմ, թե իմ պայքարի ձևը ոնց է լինելու։ Իսկ հիմա ես բոլորին կոչ եմ անում, հանուն Արցախի ու Հայաստանի փրկության համագործակցեք իրար հետ։ Եվ մենք ձեր պայքարը պարլամենտում, այև որ կտեսնենք, քանի որ տարբերություն չկա Հայաստանի իշխանության Էրդողան եւ Ալիևի միջեւ, կարող ենք ամփոփել, ասել որ պարոն Իսագուլյան ասում է, դες համագործակցեք Էրդողանի հետ, Ալիևի հետ, կա տարբերություն։ Ո՞րն է տարբերություն Իսագուլյան։ Այն մարդիկ գոնե իրանց հայրենիքը մեծացրել են։ Դու ես մարդը իսկ հայրենիքը փոքրաց, հայրենիքը փոքրացնող 10,000-ի զոհ կարող մարդու հետ դուք ասում եք համագործակցել։ Ով է ճանճելա։ Վախենում եք, որովհետև քիչ ճանճել։ Վախենում եք ճշմարտության։ Զարուհի Փոստաջան։ Անժելա վախենում է ճշմարտությունից։ Անժելա վախենում։